Հանտոկոսից դա հատուկ շկալա է, սկանդղակա, որով հաշվարկում այդ գները։ Եվ հենց այդ գներով, մեկ հեկտարից ստացում է մոտ 300-500 դրամի շահույթ։ Եվ ինչ ենք առաջարկել և ինչ ենք ես տարի մենք արել։ Քանի որ մեր ժողովուրդը չգնաց շաքարիճական դեղի մշակմանը, գործարանի սեփական զարմանալի չի, ինչու չգնաց։ Չէ, ես ասեմ, քանի որ ժողովուրդ դեռ չի տեսել, որ շաքարիճական դեղը շատ եկամտաբեր է։ Դրա համար այսօր շաքարիճական դեղի գործարանի սեփականատերը մոտ 100 հեկտար վարելահող վարձակալել է եւ այդ 100 հեկտարի վրա ցանել է շաքարիճական դեղ։ Եվ երբ որ աշունը մեր ժողովուրդը տեսնեն, որ իրոք շաքարիճական դեղի 1 հեկտարի ստացումը նման եկամուտ, հաջորդ տարի արդեն մեր ժողովուրդը կգնա շաքարի։ Այսօր տեղական դեռ ոչ 1 կիլոգրամ շաքարիճ չի ներ չի հանձնվի գործարան։ Այս տարի չի լինի։ Աշունը արդեն ոչ, բայց ասում եմ 100 հեկտար։ 100 հեկտար որտեղ, Շիրակի մարզում։ Շիրակի մարզում, այո, հենց գործարանի հարակից։ Անհատական տնտեսությունների ոչ, դա գործարանի սեփականատերը վարձակալած հողի վրա աճեցրել է Շիրակում, այո, Շիրակում, այո։ Այսինքն ճակնդեղ արտադրողը գործարանատերն է, էլի։ Վարձակալած հողի վրա։ Վարձակալած։ Նույն ես գիտեք ինչ կա։ Ես կարող եմ ասել, որ այդ ճակնդեղի գործարանը մոտ 1000 աշխատատեղ կստեղծի գործարանում։ Մոտ 15000 աշխատատեղ, երբ որ այդ 3 ամիսը աշխատելու դեպքում շաքարի ճակնդեղի այդ հարակի շրջանի գյուղերը կզբաղվեն շաքարի ճակնդեղագործությամբ։ Այդ խնդիրներ կա, որ խնդիրները դրված հստակ ծրագիր եւ աշխատում է այդ ծրագիրը։ Բան Ալավերդյան, Շիրակում ագրոհամալիր պիտի կառուցվեր Միացյալ Նահանգների կառավարության օժանդակությամբ։ Չի իրականացում այդ ծրագիրը, ի՞նչն է պատճառը։ Գիտեք, ես չեմ կարող հիմա ձեզ ասել ի՞նչն է պատճառը, որ չի կառուցվում, բայց այն խնդիրները, որոնք այսօր կառավարության կողմից դրվել են մեր առաջ, հստակ մրցույթը Շիրակցիներն էին շահել, բայց ծրագիրը կանգնեցված է, պատճառը հայտնի չէ։ Ճիշտն ասած, ես չեմ կարող հիմա ասել ինչի համար կանգնեցված է, եթե ձեր ինֆորմացիան դուք ունեք, որ դա կանգնեցված է, կարող եմ այդ ճշտել։ Չի իրականացում ծրագիրը պարզապես։ Ես կարծում եմ, որ շատ լուրջ ծրագիր է։ Մենք գյուղատնտեսական ինչ մտերկներ ենք հիմնականում ներմուծում, եթե ցավալային այսպես նկատառումներով ասենք։ Ես ասեմ ձեզ, հիմնականում մենք այն մշակաբույսերը, որտեղ որոնք որ մենք Հայաստանի Հանրապետությունում ունենք, նրանց մեծ մասը արդեն մենք արտադրում ենք։ Կոնկրետ վերցնենք ձուն։ Եթե մի քանի տարի առաջ մենք ձու ներկրում ենք Պարսկաստանից, այս տարի արդեն, անցած տարի եւ այս տարի արդեն մենք արտանում ենք Հանրապետություն։ Ոչխար ներկրում ենք։ Այո, ոչխար ներկրում ենք ցեղատեսակը փոխելու նոր ցեղի, նոր տեսակի ոչխարներ ենք ներկրում, խոյեր եւ մակիներ։ Ո՞վ է ներկրողը, պարոն Ալավերդյան։ Ցանկացած մարդ այսօր կարող, եթե դուք ցանկանաք, կարող եք այսօր առանց որևէ խոչընդոտի պրոբլեմի։ Ցանկանալը, պարզ է, բայց հիմա այս պահի ներկրողները հայտնի են ձեզ, ովքեր են բեր։ Տարբեր, ես կարող եմ վաղը ցուցակ ձեզ ներկա։ Մի քանիսներ, մեկը չի, այսինքն։ Չէ, տարբեր մարդիկ են, տարբեր գյուղ, տարբեր կազմակերպություններ։ Ոչ թե կազմակերպություն, հիմնականում գյուղացիներ են, որոնք վերում են իրենց հորտերը փոխել, իրենց ցեղը փոխելու համար։ Մի կողմից պարսկական այդ ֆուրերն ենք տեսնում գյուղերում։ Ես 2 օր առաջ եմ հանդիպել Ռիաթազա այդ հատվածում եզդիաբնակյում։ Ենթադրեցի, որ եկել են ոչխար տանելու։ Մի կողմից գալիս են տանում են, մյուս կողմից ներկրում ենք։ Ինչ որ անհասկանալի բան կա այստեղ։ Իհարկե չկա։ Այսօր ես ձեզ ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը մի 6-7 ամիս առաջ ասում են, որ այլ Հայաստանի Հանրապետություններում գար չի լինելու, գարերը հերոստացույցով ենք տեսնելու, մեր երեխի գար չեն ուտելու, երբ որ ես 6-7 ամիս… Եթե ունեցողի համար ինչ էլ կլինի գարը։ Բայց ես այսօր թիվ եմ… 3500 դրամը… Ես այսօր թիվ եմ ասում, եթե տարվա սկզբին 2010 թվականի հունվարի 1-ին ունենք 511000 գլուխ ոչխար, այսօր արդեն ունենք 898000 գլուխ, մոտ 900000 գլուխ ոչխար։ Ներմուծման հաշվին։ Ոչ, ներմուծման ընդհանրը կարող է լինի 10-20 կամ 100 գլուխ։ Էդ էլ նորից եմ կրկնում, բերում են ցեղը փոխել տրամախաչելու նպատակով։ Հիմնական մեր ոչխարների, մեր տեղական 430000 գլուխ մայր ոչխարներն են, որոնք որոշ վայ հայրենասենան ասում են, որ մայր ոչխարներ են արտանել, այլ մայր չունեն, ոչխարներ չունեն։ Այսօր պարզվում է հիմա արդեն մոտ 900000 գլուխ ոչխար ունենք։ Ես որ եւ արտահանելը վտանգավոր չէ։ Բնականաբար ոչ։ Դա լավ շուկա է, արտահանումը ցանկացած երկրի համար դա ամենա կարևորագույն հանգամանքն է, որ մարդ պետք է իր։ Ավարտենք, պարոն Ալավերդյան, ինձ հուշում են ժամանակը սպառվել է, ափսոս։ Խաղողից ինչ տեղեկություն ունեք, կարճ։ Արդեն հայտնի է ներմուծման ընդունման գինը։ Խաղողը, այո, այս տարի մի քիչ ավելի շատ կլինի, մոտ 210-215000 տոննա կանխատեսումա խաղողի բերք։ Ես հանդիպել եմ արդեն մի քանի խոշոր մթերոք ազմակերպությունների հետ, կոնկրետ Երևանի կոնյակի գործարան Պեռնո Ռիկարի տնօրենի հետ, նա հայտարարել է, որ ոչ պակաս 130 դրամը, եւ մենք արդեն նախարարությունում ստեղծվել է օպերատիվ շտաբ իմ գլխավորությամբ, բոլոր մթերոք ազմակերպությունների հետ
հստակ աշխատանքներ իրականացնում ենք, մթերումները կանցկացվի առանց որևէ խոչընդոտների, իհարկե պրոբլեմները շատ կան, բայց ես ուզում եմ մի երկու խոսքով ասել, որ մենք շատ լուրջ ծրագրեր ենք իրականացնում ծորենի սերմնաբուծության ոլորտում, մեքենատրակտորային կայաների համալրման ոլորտում, արդեն մոտ օրերս մասնագիտական խումբը կգործողենք Ռուսաստան, որը գիտեք անդրադարձ շաբաթ կառավարության որոշումով 558 միլիոն դրամ հատկացվեց սերմնաբուծության զարգացման ծրագրին, եւ մենք 1000 տոննա ծորենի սորտ կներկրենք Ստավրոպոլի երկրամասից, եւս 500 տոննա կգնանք մեր տեղական արտադրողներից։ Հանրապետությունը ներկրվել 61 գյուղգործ տրակտորներ Բելարուս մագնիշի եւ գյուղգործիկներով համալարված, որոնց հիմա վրա մենք ինչպես խոստացել էինք, ստեղծում ենք այդ մեքենատրակտորային կայանները մոտ 4-5 մարզում պիլոտային, այս մասին լուրջ այդ կայանները, այսինքն վարձով պիտի աշխատեն, պիտի ոչ համայնքային ստեղծվելու են, համայնքային միավորներ, համայնքները համախմբվելու են 8-10 համայնքներով, դրանց կարող են միանալ նաեւ մասնավոր մարդիկ, ովքեր նախկինում զբաղվել են այս գործունեությամբ, դրանց կարող է միանալ նաև պետությունը, իդեմս գյուղատնտեսության նախարարության ագրոսպասարկում ՓԲ-ի, եւ ստեղծված այդ միավորումները կարող են արդեն լուրջ աշխատանքներ, այդ մասին լուրջ հանրային քննարկում տեղի ունեցավ, նաեւ օրինաց երկրում ձեր հերոստանգերությունը լուսաբանեց, մոռացել էին օրինաց երկիրը, լավ է, օրինաց երկիրը մոռանալ չի կարելի, հնարավոր չի, քանի որ ես վերջում կհիշեի, եթե դուք էլ մոռանայիք, ես քիչ կատարած աշխատանքները բոլորը տեսնում են, բոլորի աչքի առաջ են, դա թողնենք քաղաքական կամպանիաների ժամանակ, երբ որ կգա առիթը, եւ քանի որ ես քաղաքական այսօր գյուղն ու գյուղի գործերն են կարևոր, առանց օրինաց երկրի, բանա ես ասեմ ձեզ, քանի որ ես քաղաքական պատասխանատվություն եմ կրում օրինաց երկրի ինչպես կառավարության, հանրապետության, նաեւ օրինաց երկրի կուսակցության առաջ այն պարտավորությունները, որը գիտեք, քիչ ջերմ խոսքեր ասեք, օրինաց երկրի հասարակ եւ ավարտ ջերմ խոսքերը բոլորն են ասում օրինաց երկրի համար, ես էլ ասում եմ, որ մեր կուսակցության ղեկավարը շատ հետամուտ է նաեւ գյուղատեսական խնդիրների, եւ այս խնդիրները մենք մշտապես քննարկում ենք։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար, պարոն Ալավերդյան, գյուղատնտեսական տարին դեռ արջևում է, մենք կաշխատենք, կհետևենք, կաջակցենք ձեզ, եթե դրա կարիքը լինի։ Շատ կարևոր է, որ մենք կարողանում ենք մեր գյուղացիներին տեղեկացնել, թե ինչ է։ Այսպիսին էր հեռանկարը, Գերասիմ Ալավերդյանի մասնակցությամբ, հաջողություն։